Եվ ավարտելով թողարկումը, հունիսի 6-ին Թբիլիսի գրողների տանը տեղի է ունեցել հայ գեներալներ եւ ադմիրալներ Վրաստանից գրքի հայերեն թարգմանության շնորհանդեսը։ Գրքի հեղինակներն են վրացի գնդապետներ Մամուկա Գոգիտիձեն, Գիանա Իրաշվիլին, Մամուկա Սամխարաձեն, պատմության դոկտոր Գյորգի Բեժիտաշվիլին, փոխգնդապետներ Մամիա Գոգոլաձեն, Դավիթ Ջեդլիձեն։ Գրքում տեղ է գտել 138 գործչի պատմություն։ Գրքի առաջին տարբերակը հրապարակվել է 2014 թվականին վրաց եւ ռուսաց լեզուներով։ Սակայն այս անգամ այն ավելի ծավալուն ու ընդարձակ է եւ ներկայացված է հայերենով ու վրացերենով։ Այն վրացերենից հայերեն է թարգմանել Գիսանե Հովսեփյանը։ Գիրքը տպագրվել է բարերար Ռաֆիկ Աղաջանյանի աջակցությամբ։ Մեր հասարակությունը ստեղծվել է 2014 թվականին եւ նրա գործառույթը ներառում է Վրաստանում ռազմական պատմության հիմնադիրների ուսումնասիրությանը եւ ռազմական պատմության հարցերի հանրահռչակմանը։ Գիրքը վերաբերվում է Վրաստանում ծնված հայ գեներալներին եւ ադմիրալներին, ովքեր իրենց ներդրումն են ունեցել ռազմական կարծիքի ձևավորման եւ զարգացման գործում։ Կարծում ենք, որ այս գիրքը հիմք կդնի վրաց եւ հայ ժողովրդի միջև հարաբերությունների ամրապնդման եւ զարգացման հարցում։